Պարոն Փաշինյան, ընտրություններին մասնակցած 7 քաղաքական ուժեր դիմել են Սահմանադրական դատարան, վաղը արդեն այդ միասնական հայցով քննարկում տեղի ունենալու։ Նրանք համարում են, որ այս ընտրությունները կեղծված են, ոչ լեգիտիմ են եւ դա բողոքարկում են Սահմանադրական դատարան։ Ինչպիսին է իշխող քաղաքացիական ուժի կամ այս դեպքում ձեր անձնական տեսակետը ընտրությունների վերաբերյալ ընդդիմադիր ուժերի արձագանքների հետ կապված, արդյոք չունեք մտավախություն, որ Սահմանադրական դատարանը ընտրությունների արդյունքները կհամարի չեղյալ եւ նոր ընտրություններ կնշանակվեն։ Սա որպես առաջին հարց, եւ երկրորդ հարց, նաեւ ըստ էության նոր կաբինետ պետք է ձևավորվի, դուք ինչպիսի փոփոխությունների եք պատրաստվում գնալ, արմատական փոփոխություններ լինելու է արդյոք գործադիրի կազմում, եւ նաեւ նոր ազգային ժողովի նոր նախագահի հետ կապված մամուլում 3 անուն է շրջանառվում՝ գործող նախագահ Ալեն Սիմոնյանի, փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի եւ Հայկ Կոնջորյանի, խմբակցության ղեկավարի։ Ձեր անձնական տեսակետը այս երեք անձանցից դուք ում կցանկանայիք տեսնել ազգային ժողովի նախագահի պաշտոնում։ Շնորհակալություն։ Սահմանադրական դատարանի գործընթացի հետ կապված որևէ մեկնաբանություն չեմ անի, որովհետև կոռեկտ չէ։ Այսինքն մենք մեր դիրքորոշումները, մեր ներկայացուցիչները կներկայացնեն Սահմանադրական դատարանում, ինչ վերաբերում է լեգիտիմությանը եւ օրինականությանը, լեգիտիմությանը, ես ուզում եմ մենք անդադ չմոռանանք, որ լեգիտիմության մեկ աղբյուր կա, այդ ժողովուրդն է։ Ժողովուրդն է գնահատում իր ընտրությունը տեղի է ունեցել, թե իր ընտրությունը տեղի չի ունեցել։ Եթե որևէ մեկը դիտելու գոնե բավարար հմտություն ունի, անզեն աչքով կնկատի, որ ժողովուրդը արձանագրել է, որ իր ընտրությունը տեղի է ունեցել եւ իր ընտրությունը արձանագրվել է ընտրությունների պաշտոնական արդյունքներով։ Մնացածը արդեն մեր դիրքորոշումներով հանդես կգան մեր թիմի ներկայացուցիչները Սահմանադրական դատարանում, որովհետև ես գրություն եմ ստացել Սահմանադրական դատարանից, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ներգրավել է որպես երրորդ կողմ, եթե չեմ սխալվում, այդպես է կոչվում։ Ազգային ժողովի նախագահի թեկնածուի ընտրության հետ կապված ես իմ մոտեցումները չեմ հայտնի, էլի նույն նկատառումով, որովհետև Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում այսօր տեղի է ունենալու նիստ, որտեղ որոշում են կայացվելու առաջադրված թեկնածուներից փակ գաղտնի քվեարկությամբ ընտրվելու է մեկը, եւ ով որ կընտրվի, դրա մասին ենթադրում եմ կլինի, չեմ ենթադրում, կլինի հանրային իրազեկում։ Այսինքն մեր պլանը այս է, որ այսօրվա նիստում այդ հարցով մենք պետք է լսենք թեկնածուներին, հարցեր տանք, մտքեր փոխանակենք եւ որոշում կայացնենք։ Ես իմ քվեարկությունը կանեմ փակ գաղտնի ռեժիմով, ինչպես նաև մյուս գործընկերները։ Գործադիրի կազմի հետ կապված ես ասել եմ, որ ընդհանուր առմամբ կառավարության կազմում փոփոխություններ չեմ տեսնում, չեմ նախատեսում, այսինքն կառավարության անդամների փոխվարչապետեր եւ նախարարներ, այլ մակարդակներում որոշ փոփոխություններ ենթադրում եմ, որ տեղի կունենան։ Ոչ թե ենթադրում եմ, այլ մտածում եմ, որ փոփոխություններ տեղի կունենան։ Իմիջիայլոց, դուք եթե ուշադիր եղել եք, ես հայտարարություն եմ տարածել, որով հրավիրում եմ աշխարհի 200 լավագույն բուհերի շրջանավարտներին ներառվելու կառավարության կադրային բանկում։ Իհարկե պատահականություն չէ, որ հենց այս ժամանակաշրջանում եմ այդ հայտարարությունը տարածել, որովհետև մենք դեռ ունենք ըստ էության ավելի քան 1 ամիս, համարյա 2 ամիս ժամանակ կառավարության եւ նրա ինստիտուտների ձևավորման շուրջ մտածելու, եւ ես չեմ բացառում, եթե կլինեն այնպիսի անձինք, այնպիսի մարդիկ, որոնք որոշակի չափանիշների կհամապատասխանեն եւ կառավարության ռազմավարական տեսլականը կկիսեն, ես չեմ բացառում, որ հենց այս փուլում տեղի կունենան նշանակումներ։ Համենայն դեպս իմ մտադրությունը դա է, որ մենք նաև նոր մարդկանց բերենք եւ եթե ձեր մոտ հարց ծագի, իսկ ինչու այդ հայտարարությունը ես չէի անում, ասենք օրինակ մի տարի առաջ, տարի ու կես առաջ, որովհետև իմ փորձառությունը ցույց էր տալիս, որ դա հաջողություն չէր ունենալու, բայց քանի որ մենք որդեգրել ենք կատարողականի հիման վրա վարձատրության համակարգ, արդեն նման կրթական ճանապարհ եւ որակավորում ունեցող մարդկանց համար, համոզված եմ, Հայաստանի Հանրապետությունում պետական աշխատանքը գնալով կլինի ավելի ու ավելի գրավիչ, եւ սրանից կօգտվեն միայն ու միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, միայն ու միայն շահառուները, այդ թվում լրատվամիջոցները, որովհետեւ ասել եմ, որ մենք մեծ բարեփոխում ենք պատրաստում, որը շատ մեծ աշխատանք է պահանջում, հենց միանգամից հնարավորինս շուտ, եթե այլ տեխնիկական խնդիր չլինի, մենք հենց հունվարի 1-ից կփորձենք դա անել, կփորձենք, ամեն ինչ կանենք, որպեսզի համընդհանուր հայտարարագրման համակարգում յուրաքանչյուր հայտարարագրող քաղաքացի հնարավորություն ունենա իր հայտարարագրման մեջ նվիրատվություն անել 3 սուբյեկտի՝ լրատվամիջոցի, կուսակցության եւ հասարակական կազմակերպության։ Իհարկե հիմա քննարկվում է նաեւ գուցե այլ շահառուներ նույնպես մտցնենք, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, կարծում եմ սա շատ կարևոր բարեփոխում է, որովհետեւ մենք նաեւ լրատվամիջոցների համար հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի իրենք ուղիղ ֆինանսավորում ստանան իրենց ընթերցողներից եւ նաեւ ընթերցողները քվեարկելու հնարավորություն ունենան այդպիսով։ Ուզում եմ հիշեցնել, որ խոսքը շուրջ 70 միլիարդ դրամի մասին է սոցիալական կրեդիտները, այսինքն իրանց սոցիալական կրեդիտներից որոշակի սահմանափակումներով իհարկե մարդիկ հնարավորություն կունենան ֆինանսավորել կուսակցություններին, լրատվամիջոցներին եւ հասարակական կազմակերպություններին։ Այո, այո, դրվելու է, ռեեստր է լինելու, ասենք մարդը, դուք որ լրատվամիջոցից եք, իրականում է։ Ասենք մարդը, երբ որ համընդհանուր հայտարարագիրը լրացնի եւ սոցիալական կրեդիտները ստանալու փուլում ինքը կարող է ընտրել, որ ենթադրում ենք կա առաջարկ, որ 1000 դրամ լինի սկզբնական շրջանում, որովհետեւ շատ մեծ թվով մարդկանց մասին է, ասենք կա օրինակ, եթե 1000 կարա միանգամից 1000 դրամ նվիրի այսինչ լրատվամիջոցին, 1000 դրամ այսինչ կուսակցությանը, 1000 դրամ այսինչ հասարակական կազմակերպությանը եւ էս կա սոցիալական կրեդիտ։ Ճիշտն ասած, չենք մտածել, որ պարտադիր է լինի, կամավոր երևի, որ մարդը պետք է ուզենա, ոնց իրեն պարտադրենք, որ չէ, պետք է նվիրե։ Չէ, չէ, պարտադիր կամավոր կլինի։ Եթե իմիջիայլոց, եթե գաղափարներ ունենաք, այդ կուսակցություններն էլ, հասարակական կազմակերպություններն էլ, լրատվամիջոցներն էլ հաճույքով կքննարկենք։ Բայց էլի եմ ասում, խնդրում եմ հաշվի առեք, որ սա բոլորովին նոր բան ա լինելու եւ այդտեղ պետք է աշխատենք, որպեսզի հասկանանք։ Ես հույս ունեմ, որ այսպիսով մենք կկարողանանք հասնել նրան, որ Հայաստանում եւ հասարակական կազմակերպությունները, եւ լրատվամիջոցները, եւ կուսակցությունները հասնեն անկախության մաքսիմալ աստիճանի։ Համենայն դեպս այդ մեխանիզմը ստեղծվում է եւ վստահ եղեք, որ մենք ամեն ինչ կանենք, որ այդ համակարգը զարգանա։